Բարե բոլորին, բարի գալուս Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Get Even խաղի անցումը։ Նախորդ մասում շոր տիկնիկներ կային, դրանց մոտից չգիտեմ ոնց հայտնվեցինք այս լոկացիայում, բայց տեղակել չեմ ես ինչ այս։ Այս ուր ենք հայտնվել աղբեր։ Լուրջ չես խաղից չեմ կարող գլուխ հանեմ, ինչ որ անիմաստություններ է կատարվում հլը որ դնակես ինչ է։ Քան որ նստեմ կարդամ, ժամերով ես խաղը կխաղանք, հա։ Ոչինչ, սրանք հետո եթե պետ կան, հետո այնտեղ տեղ ցույց տվին, այդտեղից կարում ես լրիվ այդ թղթիկները նորից թազա կարդացել։ Ինչ որ աղջիկը, աղջիկը ինչ է։ Ինչ ենք անում ստեղ, խի ենք ստեղ։ Как думаете, мальчик или девочка? Сма. Верчում հաստատ լավ բան չի սпасում ես։ Օ։ Հանի։ Դուք մս մեջով անցնում ես, ցխկվում են։ Շու։ Այդպես ի՞նչ է կատարվում ես խաղում։ Հա, հետո այլտեղ չկա գնալու։ Հա, ես ի՞նչ նկար հայտնվեց։ Նորից էսա հետ ենք գետում, հա, ոնց որ։ Այլի անիմաստից խաղալիքների մոտ հայտնվեց։ Հասկացանք, գիտա ֆանտաստիկ ինչ-որ երևույթային խաղը։ Technology. So there were my memories. What's going on? That is none of your concern, Mr. Black. It is irrelevant to your treatment. Now, ասմա, այդ ինչ է հիշում, ես էս րանքը չեն ուզում պատասխանել. Պրիստուպի մասին. Այս տեսել եմ. Այլ են պիստալետը տուրել ես տեղ ապշ։ Ունեմ ուրիշ բանալա։ Ես ինչ է ուվա խոսում։ Ճանի մաստ խոսում ասում է պատկերացրա գործից գալիս ես տուն։ Ձի ես տենում ու ձիուց վախում ես։ Ուվ արդեն կսպանելու սկում եմ։ Խորս լրիվ գժանոց վիճակա։ Вообще ручка чка ара эстрамля. Хорошо вала. Алас. Музыкан мяцрелен эле энэ тажум, а, онцор. Хле миропес патинес, инча. Պավելից էլ է կուկլարա։ Ասում է պացիենտները ասում են, որ իրան Հալա հանքը ստացարա դուտ է։ Բայց են գյադեն տեսա, որ գնացնդ է։ Արստ է տեսնը։
Արա։ Արա, սա ջանովս լուրջ բան անցնում արդեն։ Մուրաշկի պակոժը։ Փորեսի։ Իմինադու է սրանքը։ Հորո էսի խիա գալի վրեսերը։ Արա լավ էս չեմ ուզում լսեմ սկի։ Արա կան ենքո մի ինչ կար որ։ Արա լետ դրներին քիչ խփեք արա։ Ես արդեն ինձ լավ չեմ զգում։ Ես տես հայ որ ենք ադեն եկավ ստե։ Չեմ ուզում լսեմ։ Հարաքու։ Հոպ, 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 ենով էր արա։ Արա, գյադեն ստեղ էր, հա, թողես պախավ։ Այս ինչա։ Պավելից էլ կլուկ ու կլ, հա։ Հանգիստ արմոն, հանգիստ։ Դուր չէ սրանք իմ վրա ազդում են արդեն։ Ով որ ես խաղակ խաղա, խորդ եմ տալի։ Նա աշտիկով չխաղակ։ Որս դուրը խի բացվա բարա։ Այս մուզիկան հենց սկսումա գալ։ Նշանակումա այսա մի բան։ Մի բան ռաստա գալ մեզի։ Հանգիստ, հանգիստ։ Եսի որ ուզումա մեզի պադրոնտա ուրեմ։ Լավ բան աստատ չի սպասում։ Ստուրն էլ չի բացվում։ Ինչ լավա որ է ստուրն էլ չի բացվավ։ Արա լավ է։ Հանգիստ, հանգիստ։ Մերաց էր արա։ Մի վատբան ուլնել է այսա։ Այդ ուղա պարտի գորմանա։ Սկավա։ Նով է սապշենյա։ Հարա մեկը գրել։ Վրեցին գրելա յացիբյանի բայու սախպեր։ Հանգիստ։ Չջոգի։ Երաշտություն ուխի անցավ։ Արա վան առաս ուրա։ Հուսովա մեզ դուրը չի բացում, շատ լավա։ Նենց հանգստանում ես, որ մի դուրը չի բացում։ Սեղա պրծա։ Ոպա։ Սխաստ է արա։ Ինչ ար։ Կնոպկեն ինչ ա։ No, you cannot kill what does not live. They are free. Անես պասի։ Որա բացվա։ Կեղտի մեկը։ Հիստերիկ շուն արա։ Այս խես կնոպկեն չեր սխնում։ Ես մերաց արա աստատ։
Ես ինչ հաստ է գրած։ Բան չէ հասկացալով։ Դուր չկա, բան չկա։ Ես ո՞վ եմ։ Ովքեր են բաբշե դրանք։ Հասկացանք էլի լավ։ Չնայած չի որ ռուսերեն չեմ հասկանում, հասկանում եմ, բայց նու այդ մարդ հարա։ Եսկոմ էլ է, եսկոմ, ի, եսկոմ ապշը տեղ չկար հարա։ Չա հասկացա։ Որ տետայ որ։ Ուրեմ կարտեզա։ Կնոպկեն փչացավ, ինչ եղավ։ Ստեղ է թալու տեղ չկա։ Այլ են ծեպլա վիզորը ուրա բաբշա։ Ուր եք ուզում, որ ես հետ համարա։ Ստեղ էլ տեղ չկա, չէ։ Մոտիկ սկանանալու բան կար, բայց որ դեա։ Ներքև էլ բան չկար է, յանի։ Չչոգի։ Ուր։ Ուր եք ուզում, որ ես գնամ։ Այսի չի բացվում աստատ։ Արա, այս ատես։ Ոպսերանց դրներն են բացում, հա։ Այնա կզում են իրարարա։ Բաց ենք ինչ անել, որ բաց ենք վրա կգնք ծխենք կետ հանդրան։ Եկա կստել է։ Իստերի կշեն է։ Հագա ես տրները։ Ինչ։ Ինչ հապատայել։ Հանգիստ։ Հանգիստ ես ովա։ Robert Ramsey. Արա լիս սկսա կարա տրները ճարդել արա։ Այդ ոնց որ ես դրանց բաց թողի, որ ին վրա գան, հա։ Եկա կլը։ Սկում եմ է, այսա որ մեկը գալու են, հա։ Մոտակայքում բան չկա, չէ։ Սկանանելու։ Արս երաշտությունը ոնց այն վրա ազդում հենց հիմա։ Ոնց այն վրա ազդում ես իրանց շուխուրը։ Խորը լավ արա։ Ես ինչ հարա։ Հալավ։ Ինչ, ֆոտոգրաֆիայի վրա ասեցել, հիմա ֆոկուսի ռուբը ցերեք։ Բան չասեց ֆեյրը։ Ես ինչ հարա։ Ֆեր։ Արա դի չեր ընձի գրե։ Հիացի բանի բայս։
Alaf tesank. Sözte ban çıkar. Stur paga. Ala sıx paga ara. Այս ֆոտոն էլ նկատի ունի։ Այս էլի երեսի մուր ենք տեղափոխվում, նայ։ Մոր խաղար էսի, բայց Outlast 1-ը Resident Evil-ը էլի horror-ը, բայց քիչ ուրիշ տիպի են, գոնե գիտես ինչ ես անում, ինչի համար, արա էսի։ Սա բանա է, հիշում էլի որ Այն աղջիկը բոմբերը կապած էր ոնց որ վրեն։ Ես խաղի սկզբում էդի տեսել ենք։ Ուրենքը մի ուրենք ընգե։ Opa. Jesus man, get your hands off. Money for any of this. Shut up. Արա լավ էլի, արա մի վախցրեք ինձ այտենց. Ծախ աչ մեջ տեղ տեղ չկա. Ծախը չի բացվում, ստիպված աչ. Ուր այս դուրն էլ չբացվեր, արա այս հետ տեղն էր, արա հիշա. Ահ իրոք ես աղջիկը որ ստեն նստած էր։ Եվ Ասմա սաստրեդատոչիցիս։ Իշ մոմեն դար այս ինչ ա կատարվում։ Օպա։ Հեյ Ռեդ, what the hell is this? None of this makes any sense. Hello, make it porta keke. Ora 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 ora, is incha qatarum. Ora laf chkara. Es dernere batsek es et hamara. Ora is incha qatarum ste. Skananelu baman chka ste. Հանգիստ, հանգիստ, արման, հանգիստ Ես ես իշկթանք Ետ իշկթանք արա Remember, Mr. Black, human memory is unreliable at the best of times. I need you to work with my technology, not against it. Take in your surroundings and get as much information as you can. Ասպե ինվորմացիա շատ հավակեք Հելի հարդ չկա, բայց բայց ես արդեն վախում եմ Ոպ ես աբան կտանք, բայց էլ սպասմյած դել ավուսում նասիրենք Ոչ մի բան չկա գնացինք Կենթանի թռնելիա վրա ես, հա ինֆորմացիա, ինֆորմացիա, որտեղ հավաքենք կոմը։ Չենք կարում այդ կոմը թանկ ինչ անենք։ Այսիղ կիսա բաց եղա։ Այդո։ Ասենք որ դուրը փագա ինչ են անում ստե։ Չհասկացա։ Ուր եք ուզում, որ ես հետ համար Սոր մի տեղ բանկա սկանանելու, հա? Հա, ստեղա այդ ավիցեր վերնու են են մեկը բան են, ստեղ էին Սմասվի ուբիստվա էղ ես տեղ
Masovое убийство. Ра-ра-ра-ля. Все овальное, ну. Личность не подтверждена, да? ДМК Айленда кацач Джогинкова. Если ашки съесть, я мельнен лохпе. Лучше схага Артен им нервы приязду. Але, але перці, перці лятинанки. Все, а? Ну, синча. You are trying to process too much, Mr. Black. Pandora cannot keep up. Concentrate only on the man you came here to find. Смотри, Март конец вряд ли концентрация. Mr. Black, right there. Use your scanner. Identify and consolidate your memory. Who is that man? Pandora will do the rest. Урара. А, эса. Эсова. Эсова. Честер Прейтер, этова. Этова, да. Харви чака. Ասես սի ովեր չի իրա աննը գիտենք, բայց էտի ովեր ինչի մար եկա է դրա աննը իմացա։ Ատո։ Ինչ, ինչ ասը զմանը։ Ուրենքետում ինչ է համար։ Համագից է ասմա։ Հեղջ երեխ են։ Ստե տեղ չկա։ Այս թուրը բացվավ։ Այս կոտը չեմ իմանում։ Համի տեղից թի կոտ իմանանք։ Չէ սկանար չել եմ ատես լույսով մուսով էլու տենանք ստե կոտը ոնց ենք իմանալու։ Լավ չի դրությունը, ես ինչա։ Ահա, ես կոմա տանում։ Ոտը ստեղից ենք իմա։ Ես, your mind is definitely throwing up some kind of link between this Jasper Prado and the explosion. I'm surprised it's this pronounced though, as if something is bothering you. Too late. I'm sure good at all. Ale bez for kódy ima na inga, inka nde gre ink lav kalner. A mi urin gan kala. Արս, մեր աղբերն էր, որ սպանել էին։ Ասըց, օգնիր ինձ։ Չեմ ջոգում։ Ենի թադրում է, որ ստեղ տետա։ Հանգիստ, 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 հանգիստ,
disregard of protocol, pursuit of supposition and lack of gathered evidence. Ինչ է կատարվում արա? No, Red, not yet. I'm so close. Լա, հանգիստ, հանգիստ. Հան, չեմ կարում կրակեմ քեզ. Այս տիպի ինչ թազա կարողա ծլել։ Մեր արել է շուտ։ Այս ուրիշ բանել է։ Այս ինչ է կատարվում։ Հիավաս վիտը շո ասմա, էրիքը։ Like I said, you began making assumptions. The Pandora is neutral, Black, and so must you be. Maybe you really were there to save Jasper. But the moment you assume that to be true, you corrupt the simulation and cast doubt over the memory. If you continue to do so, Jasper, ասում եմ, գիտեմ, որ այդ մեր Jasper-ին փրկեր. Oh, I think you do, Mr. Black. You wouldn't be here if you didn't want answers. Սանասում խաղա լուրջ եմ ասում։ Մարդում լեղաճակ անելու համար մեկ այս խաղա։ Այս ուր հայտնում։ Անորից հետ եք անք, հա։ Այս դուրը չբաց չեր են վաղթ։ Սյոպ տետան գնդե, հա։ Բայց այսքանով կավարտ ենք հարգերիներս, կոմենտներում գրեք ընդհանապես ես խաղի մասինով ինչ հա տեղեք, արժի շարանակել ընդհանապես ես խաղը թե ոչ։ Չեք մարանում լայքերի և ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես է Յարմանը, հաջողություն ձեզ։